Եթե սիրելի հայրենակիցներ, սկսենք մեր ժողովը, նախ ներկացնեմ մի փոքր, թե ինչու ենք մենք հավաքվել, հա։ Մենք ուրեմն գործ էինք սկսել 2021 թվականին, մի փոքր ներկացնեմ, հա, ինչ գործ է դա, ուրեմն դե գիտենք 2020 թվականի պատերազմի հետևանքով Շուշիից, Հադրութից, Բերձորից եւ այլ ժողովուրդը մնացին դրսում, հետո նույն պատմությունը եղավ նաեւ 2023 թվականի Արցախյան պատերազմի հետևանքով։ Ուրեմն 2021 թվականին Շուշիից բռնի տեղահանվածները հավաքվեցին եւ որոշում կայացրեցին պարոն Արմենակ Աբրահամյանի գլխավորությամբ, Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի նախագահն ենք եւս մեկ անգամ ներկացնեմ, լիազորել ենք պարոն Աբրահամյանին, որպեսզի ինքը ներկայացնի մեր իրավունքները մարդու իրավունքների եվրոպական դատարանում։ Սրա մասին ավելի մանրամասն տեղեկություն տալու համար խոսքս կփոխանցեմ պարոն Աբրահամյանին ու նախ կուզեի շնորհակալություն արտեմ ձեզի, որ այսօր ներգայեք մեզի հետ, շատ կարևոր է, որ ֆիզիկապես ներգայելակ շատ-շատ կարևոր է, եւ ուզեի շնորհակալություն արտեմ նախ Անուշ Արուտունյանին, որ մեր մոտ գծարա է, ուզեի շնորհակալություն արտեմ մեր մատկամավոր Աշոտ Արուտունյանը, Արևմտյան Հայաստանի խորհրդարանի պատգամավոր, ուզեի շնորհակալություն արտեմ Արմինե Իսակյան, մեր կառավարության անդամ, նույնպես Արման Հակոբյան, պարոն Սուրեն Շարումյան եւ Դիգիննելի Արուտունյան, մեր խորհրդարանի նախագահ։ Ինչու այդպես ձեզի ներկայացնեցի մեր համագարկը, մեր թիմը, այսինքն մենակ անոնք չեն իրականության անդամներ եւ պատգամավորներ, մենք ունենք 62 պատգամավորներ Արևմտյան Հայաստանի։ Ուզեյալ ներկայացնեմ Դիգին Սետամերիկյան, որ մեզ հետն է, եւ որպես պատգամավոր։ Եվ ուզեի ձեզի նշեմ, որ մենք Արևմտյան Հայաստանը ստեղծվել է իրեն համագարկը, եւ ադամագարկը, պետական համագարկը, ադամագարկը ունի այսօր անդամներ, եւ անդամները կաշխատին Արևմտյան Հայաստանի հայության իրավունքները պաշտպանելու համար ամենտեղ աշխարհի վրա, ովև էլ որ լինի, եւ կաշխատին մենք իրավական եւ իրավանական դաշտի վրա։ Այդ գործերը գնենք, որ մինչև 2004-ը, նույնիսկ նամասեմ մինչև Շուշվա ազատագրումը, մենք չրինք իրականության։ Այդոր համար պետք է հասկանաք, ինչ կա բունի նախ Արևմտյան Հայաստանը եւ Արցախը։ Պետք է հասկանաք, որ Արևմտյան Հայաստանը մենք այստեղ ներկա, երբեք մենք չի ընդունեցինք եւ չենք ընդունելու մեր պետականության բաժանմունքը։ Այդ պետությունը, որ 1920-ից ի վեր ճանաչված պետություն է, իմի ուզած չուզած, այդպես չէ, որ անպայման պետք է ընդունենք այդ բոլոր անցակործությունները, որ ինգան մեր կորոխի վրա։ Ոչ մի դեղ չի կրված, որ մենք պետք է ընդունենք։ Այդոր համար ուզեմ, որ ճիշտ պատկերացնեք, ինչ, երբ կխոսինք Արևմտյան Հայաստանի մասին, ինչի մասին կխոսինք։ Երկրորդը, այո, մեր պետությունը բաժնվեցավ, մեկ գոմեն քեմալիստները բռնագրվեցին Արևմտյան Հայաստանը, մյուս կողմեն սովյետները բռնագրվեցին Արևելյան Հայաստանը, եւ Արևելյան Հայաստանից բաժնվեցին Արցախը, Նախիջևանը, ինչպես որ գիտեք։ Ոչ մի դեղ չկրված, որ մենք պետք է ընդունենք այդ բոլոր անցակործությունները։
Arachin baderas, 44 օրվա baderas, մենք գիտենք արդեն ինչ կատարվեցավ եւ այսօր Ադրբեջանը բռնագրվել է Արցախը եւ իր ախորժակը ունի նորեն շարունակելու եւ նույնիսկ Հայաստանի անդրադիտության վրա այդպես աշկեր ունի։ Ոչ մի դեղ չի կրված, որ մենք պիտի ընդունենք, նորեն գսեմ, այդ բոլոր անձակորզությունները մեր անտեր։ Մեր խոհեքները տվինք, մեր ամեն ինչ տվինք, որպեսի Արցախը գոյություն ունենա, 30 տարի գրվեցինք, որպեսի Արցախը ոտքի կայնե, գոյություն ունենա, եւ նորեն, եւ նորեն, եւ նորեն անձակորզությունները մեր անտեր։ Ադորամար, մեր բայկարը ուրիշ ձևով որոշեցինք ընդնել։ Մեր բայկարը որոշեցինք ընդնել իրավական դաշտի վրա, որովհետև գերեվա, որ հնարավորություն չունեցանք դիմադրելու համար տարբեր պատճառներով, որ լավ գիտեք պատճառները, ներքին և արդակին պատճառներով այդ անձակորզություններու դեմ։ Բայց երկու ձև կա հիմա։ Կամ կորոշենք ադ վիճակը այդպես ցկել, լրել, եւ մենք սպառվենք մեր անձնական հարցերով, կամ մենք կորոշենք մեր կոլեկտիվը պաշտպանել։ Նստեցինք մեր պատգամավորներուն հետ եւ մենք որոշեցինք մեր կոլեկտիվը շարունակել պաշտպանելու։ Բայց մեր կոլեկտիվը մենք շարունակեցինք պաշտպանելու Արևմտյան Հայաստանի հետ կապված։ Ասենք թե Արևմտյան Հայաստանի 1920-ի հետ կապված։ Այստեղ ալ կարևոր դիրքորոշումն է մեր կողմը։ Ասենք թե մենք չենք ասել եւ չենք ընդունել սովյետի մեր պետության, սովյետի պաշտամունքները, չենք ընդունել, սովյետ լինի կամ ուրիշները լինեն, չենք ընդունել։ Այդ ձևով մենք որոշեցինք դիմել միջազգային դատարանը, որպեսի միջազգային դատարանը կոնե մեր հարցը միջազգային դատարանի դիմացը լա մեր իրավունքները պաշտպանելու համար։ Բարով եկեք։ Հիմա ինչ է պատահել, որպեսի ճիշտ պատկերացնենք։ Մենք առաջին բողոք խրգեցինք մոտ 2 տարի առաջ։ Եվ այդ առաջին բողոքը, որ խրգեցինք, մենք խրգեցինք նայելու, ստուգելու համար, եթե դատարանը գնդունի մեր բողոքը, կամ չի ընդունի մեր բողոքը։ Ինչ եղավ։ Դատարանը ընդունեց մեր բողոքը։ Այստեղ ալ քիչ բան չէ, ասեմ ձեզի, ինչու քիչ բան չէ։ Որովհետև ընդհանրապես, օրինակ դարվա մեջ, դատարանը կստանա մոտ 25,000 բողոքներ, բայց այդ 25,000 բողոքներու վրա մինակ 5% կընդունի։ Եվ մենք հիմա մեր առաջին բողոքը, որ խրգեցինք, կգտնվի այդ 5%-ի մեջ։ Այստեղ ալ շատ կարևոր է, մենք արդեն մեկ հատ փուլ անցել ենք, որ դատարանը ընդունում է մեր բողոքները։ Գիտեք, մի մտածեք, որ անշուշտ շատ բաներ գզվի այդ մասին,
ու ինչ կպերեմեզի, ինչ կա, վերջնականապես, երբ գիմանանք մեր վճիրը, շատ բաներ կխոսվի այդ մասին. Բայց առաջին ախտանակը սենքտե, է, որ դատարան ընդունի մեր դիմումը, մեր բողոքը. Եվ այդ ձևով մենք մինչև այսօրս ունինք 37 բողոքներ, որ ընդունված են դատարանի կողմեն։ Ունինք դիմումներ, որ հարցուցի Անուշին, ունինք դիմումներ, որ փետրվա մեջ դինորեն խրգենք դատարանում։ Ասենք թե, մինչև իմ ագույմա, դատարանը ոչ մի բան չի մերժեց մեր դիմումներու վրա։ Ադոր համար քիչ բան չէ։ Եթե իմա, ես պիտի անշուշ կիշմը մանրամասներուն մեջ մտնեմ, այս եթե մինչև որ մտնեմ մանրամասներուն մեջ ուզեք ելույթ ունենալ, պարոն Աշոտ, լավ, երկու խնդիր կա, մենք որպես Արցախի հայության, մենք բնիկ ենք, դուք բնիկ եք, ինչ կնշանակ է, մի կարգավիճակ ունիք, որ մյուս փոքրամասնությունները չունին, ասենք թե դուք գրոնական փոքրամասնություն չեք, գրոնական փոքրամասնությունը կարող եք լինել ուրիշ պետության մեջ, բայց դուք ձեր հայրենիքում, ձեր բնորանում բնիկ եք, և մենք հայերս ընդհանրապես ոյև է խնդիր չունինք ապացուցելու աշխարում մեր բնիկությունը։ Մի քանի անգամ ես դիմեցի անցյալ Արցախի խորհրդարանի, որ կոնե բնիկության իրավունքներու բանաձևը ճանաչվի։ Այդպես չեղա։ Բայց իմացեք, որ մեր թատը կներգայացնենք այդ կարգավիճակի իման վրա, որ Արցախի հայությունը բնիկ է, սա էլ պետք է իմանալ։ Երկրորդ, մենք կքալենք երկու ոտքով, չէ, երկրորդ, Արցախը առանձին միավորումը չէ, Արցախը մենք կգաբենք Արևմտյան Հայաստանի, ասենք ազարինայրու պետության, որ ճանաչում ստացել է, և Արցախը Արևմտյան Հայաստանի մաս կկազմ է, այդպես կներկայացնեմ մեր բողոքը։ Ես չեմ ասել, որ Արցախը Ադրբեջանինն է, անշուշտ, չեմ ասել, որ Արցախը Ռուսաստանինն է, անշուշտ, չեմ ասել, որ Արցախը այստեղի Հայաստանինն է, անշուշտ, կսեմ, որ Արցախը, և կապացուցեմ, որ Արցախը 1920-ի պետության մաս կկազմ է։ Ադալ պետք է իմանանք, պետք է ճիշտ իմանանք։ Անշուշտ դուք արցախցիները ընդունեցիք միացումը 1988 Սովետ Հայաստանին հետ և շատ լավ էիք, և ադալ մեզի գաբացուցել, որ ոյև է չապով Արցախը գաբունի Հայաստանին հետ։ Բայց ինչ որ հետո ընդունվել է, ասենք թե Արցախի անկախություն և այլն, մենք այդքան կարևորություն չենք տալ մեր բողոքին մեջ, որովհետև ընդհանրապես անկախացված պետությունները պետք է ճանաչում ստանան ուրիշ պետություններու կողմեն։ Օրինակ մենք Արևմտյան Հայաստանը ճանաչված ենք մյուս պետություններու կողմեն։ Մանավանդ իմացեք, որ դա կրկիր էր մեզի համար, որ Շահումյանի հուշարձանը գար մեր հրապարակում, որովհետև Շահումյանի աշխատանքներու իման վրա է, որ ճանաչվեցավ Թաշկա Հայաստան հայության ինքնավորոշման իրավունքները մինչև անկախություն, Ռուսաստանի կողմեն, Ռուսաստանի դեկրետով։ Այդ համար Շահումյանի հրապարակը, հուշարձանը մեզի համար ամենական որբուկային Ստեփանակերտ մեզի համար շատ կարևոր էր,
Եվ ինչպես որ թրված էր լավ կարևոր է մեր համար։ Մի խոսքով իմացեք ինչպես են գաբում ընտանուր մեր պատմությունը եւ մեր իրավական պատետը։ Անշուշտ Արցախը որոշել է, արցախցիները որոշեցին իրենց համագարկը ստեղծել։ Ես սա ձեր իրավունքն է։ Մենք որպես Արևմտյան Հայաստանը ճանաչեցինք, մենք ճանաչեցինք, բայց ոչ մինակ մենք։ Արցախի հայության ինքնավորոշման իրավունքը գնշանակ է, որ արցախցիները իրավունք ունին իրենց կազմակերպել, իրենց համագարկը ստեղծել, որպեսզի պաշտպանեն, անուն կալ պաշտպանեն իրենց ամբողջականությունը և իրենց իրավունքները։ Ինքնավորոշման իրավունքը ինչ կնշանակ է։ Կնշանակ է, որ արցախցիները իրավունք ունին պատգամավորներ ունենան, իրավունք ունին քրնարգել իրենց հարցերով, լուծումները գտնեն իրենց հարցերով, որպեսզի իրենց իրավունքները առաջ գնան։ Իմացեք, ինչ որ հիմա ես ձեզի կբարձրացնեմ, պիտի ապացուցեմ, որ ադամեն ինչ ուժի մեջ է։ Հետո պետք է մեկ բան իմանաք, պետք է իմանաք, որ մանավանդ Եվրոմիության համար այսօր Արցախի հարցը, Լեռնային Ղարաբաղի հարցը, բայց մենք չենք ասել Լեռնային Ղարաբաղը, որովհետև ինչու պիտի սահմանապահենք մեր իրավունքները Լեռնային Ղարաբաղի վրա, մենք ասենք Արցախ, եւ Արցախի հարցը ամենտեղ խոսվում է, ամենտեղ քննարկվում է, ասենք թե ակտուալ այսօրվա շատերի համար խնդիր մնա։ Եվ դուք կալ գիտեք, որ ինչ անսակորժությունները կատարվեցին ձեր անդեպ, ամիջապես նույն տեսակ անսակորժությունները շարունակեցին Պալեստինի վրա, պալեստինյաների վրա, Գազայի վրա։ Ուզեմ ասեմ, որ նախատեպ մնա Արցախի անվումը, ցեղասպանությունը, եւ այդ տեսակ անսակորժությունները կշարունակեն ուրիշ ժողովուրդներու վրա հիմա։ Ինչ կնշանակի, կնշանակի, որ մենք ունինք մեր դիմացը անցակորդ մի քանի պետություններ, որ մեկը մյուսին կօգնենք, օրինակ Իսրայելը շատ օգնեց Ադրբեջանը, Ադրբեջանը ոյևի չափով, հիմա պիտի օգնի Իսրայելին, և մենք կգտնվենք այդ իրական, ռեալ վիճակին մեջ, և անցակորդությունները կշարունակեն։ Կնշանակի, որ մենք չի պետք է բաց թողենք ինչ որ կկատարվի, մենք չի պետք է էրանանք մեր, մենք ցավերին մեջ ենք, մենք դժվարություններին մեջ ենք, մենք ամեն ինչ ենք, մենք կոնտուզիայի մեջ ենք, ամեն ինչ ունենք, բայց մենք գոնե իմացեք մի կատ գորիզմը գա, որ բայկարը պիտի շարունակե իրավական դաշտում։ Մինչև որ մանրամասներին մեջ մտնեմ, ոյևի հարցեր ունիք ինձ իդանում, որ ավելի իմանակ այդ դատական աշխատանքը ինչ են մտնելորդը, ինչ իման վրա է, եթե ոյևի հարցեր ունիք ինձ իդալու իմագույմա, դվ է, այո։ Հստակ իմանալ Եղավ կպատասխանեմ, ուրիշ հարցերը գան, կգրես հարցը։ Այո։ Ներեցեք, դոկտոր, ասում եք ընդունվել են դինումները, մենք հոսկսենք, որ վարույթ է ընդունվել, դուք այդ ի նկատի ունեք։ Այդա կգրես։ Ուրիշ հարց, կպատասխանեմ, հանց ես, մի քանի հինգ հատ հարց կվերցնեմ և այդպես կշարունակեմ։ Ուրիշ, իմագույմա, լավ, առաջին հարցը արենագիսներ, հարգելիներս, ինչ որ մենք սկսել ենք, այդ գրիվը, որ սկսել ենք, պիտի շարունակենք, որովհետև գապ չունի, ինչքան ժամանակ կտրամադրենք, ինչքան ուժ կտրամադրենք, ինչ որ կտրամադրենք, որպեսի այդ պայքարը տանենք, մանավանդ, որ հնարավորություն ունինք
Timelu. În avurtiun devin mezi timelu, în avurtiun devin mezi ինչպես որ քիչ մարաճեցի ընդունվելու մեր բողոքները։ Եվ մինչև այսօրս, ինչպես որ Գիգինը խարստվա, այո, գշանագեն ընդունել մեր բողոքները, ասենքե ադե չէ հարսը։ Ուզում որպես բարույթ, որպես քրեա կամ բարույթ ընդունվելա թերոր, այո, ընդունվա թերոր։ Այո։ Այո, որպես բարույթ, արդեն դատական պրոցեսը գնում է։ Այո, եւ անշուշտ ես ցեզի պիտի բիդի ապացուցեմ, որ անտարդական պրոսեսը գնում է։ Հիմա պետք է ճիշտ հասկանալ, մենք կխոսենք Արցախի հայության մասին։ Գա դատական պրոսեսները, որ գնում են Հայաստանի անհրաժեշտության քաղաքացիներու, կամ զինվորներու եւ այլն։ Սա մեկ հատ ժողովն է։ Այստեղի պաստապաներով կսպաղվին ադխարցով, Հայաստանի անդրամիդության պաստապաները կսպաղվին ադխարցով։ Մեր հարցով, իմա գու իմա, բացի մեզ, ես չի լսեցի, որ ուրիշ իրավական մարմին մգա, որ կսպաղվի Արցախի հայության իրավունքներով։ Եթե ուրիշ մգա, ասեք ինձի, որ մենք ալ դերյակլնանք։ Ռիշիկա։ Իմի ադորամարը, որ մենք պիտի շարունակենք, ինչպես որ հարցրեցիք, որովհետև եթե ուրիշ մարմին մը չի գա այսօր, որ կսպաղվի Արցախի հայության իրավունքներով, մենք այդ պայքարը պիտի տանենք։ Բայց ուրիշ բան գա այստեղ։ Դարբերություն գա, օրինակ, կրնանք մի քանի 100 պաստապաներ ավակենք, գիտաժողով կազմենք, ներկայացնենք Արցախի խնդիրները եւ այլն։ Առանց դատ բանալ Ադրբեջանի դեմ։ Այդ մի քանի միջոցառումները եղել են եւ եղել են Եվրոպա Թուրքիի հայության մեջ եւ եղել են այստեղ։ Մենք այդ մասին չենք խոսի։ Մենք այդ քաղաքական, ասենք թե քիծով մենք այդ մասին չենք խոսի։ Գրնանք մենք գիտաժողովներ ենել եւ այլն, ինչու՞ չէ։ Բայց մեր հիմնական խնդիրը դատ բանալ Ադրբեջանի դեմն է։ Մենք այդ գա իրավական դաշտ, գա քաղաքական դաշտ։ Քաղաքական դաշտով անշուշտ մենք կբացադրենք, ինչ դժվարություններ անցել եք, ինչ անսակորզություններ անցել եք եւ այլն։ Բայց մեր հիմնական խնդիրը Ադրբեջանի, ինչ որ Ադրբեջանը կարողացավ բռնագրվել զենքով, մենք պիտի գայնեցնենք իրենց պրոցեսը դատականով։ Կարողացա ճիշտ բացատրեմ ձեզի։ Ասենք թե ես չեմ ուզել, որ դուք մտածեք ուշ ունենք, որ կարող է լավելի, չէ, գործը գործն է, գործի մեջն է, եւ գործի մեջն է միասին։ Այդ կուզեմ, որ բռնեք, մենք ուշով չենք աշխատում, մենք դատավորները չենք, մենք չենք որոշելու, եթե այդ անցակորզությունների չափը կամ մենք ներգրավում ենք բոլոր վնասները, հիմա ինչպես որ ցեզի պիտի ցույց տամ, ներգրավում ենք բոլոր վնասները, այդ դատավորները պիտի որոշեն։ Հիմա ուրիշ մինչև բողոք ներգրավելու համար ուզեմ մեկ հատ նյութ մը ցեզի ներգրավեմ։ Այդ նյութը տեսնեմ, եթե ռուսերենով կա, պետք է իմանաք, ադորամար քիչ մ առաջ ցեզի եսի, որ Արցախի հարցը նորեն ուժի մեջն է։ Նայեցեք իմ ասա, ռուսերեն արգա, նայեցեք սա բան է, տեսնեմ, եթե ռուսերենով դուրս գուք, լավ գլա, ահա, անգլերենով է, լավ, ոչինչ, ես ձեզի պիտի բացատրեմ, պետք է հասկանաք, որ ինչ է Եվրոդադարանը։ Եվրոդադարանը մարդուն իրավունքներու դադարանը,
Եվրո խորհրդի դատարանն է։ Եվ Եվրո խորհուրդը մի քանի օր 25-ից ժողով ունեցավ։ Եվ այդ ժողովից ժամանակ որոշեցին, որ մեկ տարի Ադրբեջանը արգիրեն, որ ինքը մասնակցի Եվրո խորհրդի ժողովները։ Մեկ տարի։ Գնշանակ է, եւ ինչ է կարևոր այստեղ, կարևոր է իմանանք, այս ինչու, ինչ իմ անվրա Եվրո խորհուրդը որոշել է դուրս խաներ Ադրբեջանը մեկ տարվա համար։ Հիմա ուսումնասիրելով որոշումը, մենք գտեսնանք, որ ուղագի մարդուն իրավունքներու դատարանի բողոքներու իման վրա և մարդուն իրավունքներու դատարանի որոշումներու վճիրներու իման վրա անոնք որոշեցին դուրս հանել Ադրբեջանը Եվրո խորհրդում։ Եվ այստեղ ամեն ինչ կրված է, ինչպես որ պետք է, և ավարտված է։ Պետք է ասկնանք ինչ։ Արցախի հայության, դեղահանված հայության, մենք չենք խոսիր այստեղ մինակ դեղահանված հայության մասին։ Մենք խոսում ենք ցեղասպանության մասին։ Ինչ կնշանակե։ Կնշանակե, որ Արցախի հայության դեղահանելով, այդ դեղահանելը ձրակրված է, իրենց կողմեն ձրակրված է, ասենք թե այդ դեղահանելը գմտնե մի ընդհանուր ձրակիրի մեջ հայությունը ոչնչացնելու համար։ Իմի հայությունը ֆիզիկապես ոչնչացնելու կամ դեղահանելու կամ ջնշման մեջ դնելու, ինչպես լաչինի ես բերձորի կորիդորը, դիպերտե կորիդորը, այդ ամեն ինչը պետք է իմանաք, որ մեկ հատ նպատակ ունի՝ ցեղասպանել Արցախի հայությունը։ Այդոր համար մենք չենք օգտագործում անմիջապես դեղահանված տերմինը, մենք օգտագործենք ցեղասպանության տերմինը, որովհետև մենք գիտենք, որ ինչ որ կատարվեցավ, ուղագի կապ ունի 1894-ից սկսյալ հայության ցեղասպանության հետ, որը սկսել է Արևմտյան Հայաստանում, և սա շարունակականն է, և մենք չենք բաժնվում։ Չկա մի քանի ցեղասպանություն, գա ցեղասպանության ծրագիր հայության անդեմ, և այդ ցեղասպանության ծրագիրը անցել է Արցախում։ Այդ վիճակին մեջ շնորհալու։ Այդոր համար այդ որոշումը Եվրո խորհրդում շատ կարևոր է, որպեսզի դուք իմանաք քաղաքական դաշտում, որ Արցախի հայության հարցը ուժի մեջն է։ Այդ չի աշված, որ սա մեկ հատ օրինակ մնե։ Իմի դուք ալ գիտեք, որ շատ բեդությունները կան, որ դատապարտեցին, ինչ որ կատարվեցավ։ Այդ ամեն ինչ մենք բացթողենք հիմա, չսպահվենք, ոչ մի բանով չսպահվենք, թող անոնք խոսին Արցախի հայության մասին, առանց արցախցիները հարց են տալիս, իրական հարց են տալիս, առանց ցեզի ինչ կրնանք ընել։ Հիմա գա օդից կախված մի Արցախի ժողովրդի հանունը, այդ բոլոր գրասենյակները, պետությունները, միջազգային բաժինները Արցախի հայության մասին կխոսեն, է արցախցիները չի կան, այդպես բան չի կա։ Արցախցիները ներկա են,
Եվ այդ բողոքները, որ հիմա դուք գներգայացնեք դատարանում, գաբացուցեն նույնիսկ, որ արցախցիները բողոքում են, իրենց իրավունքները գուզեն, գուզեն, որ ամեն ինչ իրավական ձևով ըստագրնա. Եթե Արցախը իսկապես Ադրբեջանի մաս կգազմե, կպատկանի, թողաբացուց է Ադրբեջանը, ինչ իմամ վրա, որտեղից, ինչպես, երբ, ասենք թե երկու հոգի նստեցին, մի օղի խմելով որոշեցին, որ Արցախը Ադրբեջանի մաս կգազմե, ադբեսա, ադորանար, մի մտածեք, որ ձեր բնիկություն այստեղ շատ կարևոր է, շատ. Հիմա անդրադառնանք ընտանուր հաստատողներու վրա. Մենք ունենք այստեղ լիազորություն. Ինչ կնշանակի? Կնշանակի, որ Արցախցին լիազորում է Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի նախագահին Արմեն Աբրամյանին, որպեսի Աբրամյանը պատրաստ է պատրաստ է բողոքը, ձեր թույլտվություն, և ինքը պատրաստ է համապատասխան բողոքի ուշագակիրմը, որ մեջը կտնեն բոլոր փաստերը, ապացույցները. Պետք է հաշվի առնենք, որ բողոքը, ասենք դիմումը 3 էջանոցն է, բողոքը 13 էջանոցն է, ուշագակիրը պաստերով մոտ 1000 էջանոցն է, կիրք է, և այդ կիրքը ամեն անգամ կխրգենք ամեն մեկ օքի համար, ամեն մեկը, ասենք թե ինչու օքի և ոչ ընդանիք, որովհետև դերը, օրինակ ինչ որոշեցինք մենք, ասենք Շուշվա հայը, որ ինքը դուն ունեցավ, այդ դունը իրեն հանեցին դունից, իրեն բնակրեցին իրեն դունը, իրեն տարածքը, և այդ իմամ վրա է, և մենք այդ տարածքը, այդ դունի տարածքը ինչ պետության մեջ կգտնվի, այդ ամեն ինչ մենք այդպես ձևավորեցինք, որպեսի և ապացուցեցինք, որ այո, Շուշիում, այդ բարոնը ունի դունը, այդ դունը ունի բարդես, խող, և այդ խողը կգտնվի առաջին, ասենք թե, 1920-ի պետության մեջ. Այդ խողը, այո, որպես Արցախն է, Արցախի շրջան, Արցախի ինչ կապ չունի հիմա անունը որ տնեն, բայց Արցախն է, և Արցախը կգտնվի մեկ պետության մեջ, որ նույնիսկ այդ պետությունը բռնագրված էր սովետներու կողմեն, այդ է իմաստը, ունինք հիմա 13 էջանոց, 13 էջանոց օրինակ բողոքի ձևը, այդ բողոքի ձևին մեջ մենք կդերգայացնենք ընտանուր մարդուն դևյալները, կներգայացնենք ինչ վնասները ստացավ, ասենք թե իր դևյալները և պատմությունը, ինչ վնասները ստացավ, և այդ մարդու այդ վնասներու դիմաց ինչ խախտումները եղել են Ադրբեջանի կողմեն մարդուն իրավունքներու, օտվազներու հետ կապված, մինչև այդպես այստեղ ամեն ինչ կբացատրենք, քիչ մշուտ կերտանք, որովհետև չեմ ուզում, որ իրավունքչունիմ կայներում մի դեղ, այդպես կներգայացնենք բոլոր վնասները և խախտումները, եղավ, և ունինք, սա պետք է ապացուցելու համար ինչ գործի մակարդակը, ես իրավունքչունիմ կայնեցնել, որովհետև անձնական է, և այո, իմացեք, որ ես կպաշտպանեմ, ես ձեր լիազորություն, որ դրվիք,
դվիք ինձի ոչ հրապարակելու ձեր ձեր տեղյանները, ձեր ամեն ինչը, ես ադամին ինչ կախնի, այսեք ես տրամադրեցի երկու վարգան մի քիչ մինակ ցույց տալու համար, իմի ուշագակիրը, անցնենք ուշագակիրի վրա, ուշագակիրը, այդ ուշագակիրը շատ լուրջ աշխատանքներ է, այս աշխատանքներ, որ պետք է տրամադրես նույնիսկ մեկ ամիս աշխատանքը, ինչու, որովհետև այդ ուշագակիրը կարող է փոխվի ամեն օր, ամեն ժամ, այսինքն եթե նոր դեպքերը, օրինակ Եվրո խորհրդի որոշումը, պետք է ես ստիպված եմ այդ որոշումը դնել մեր ուշագակիրի մեջ եւ ցույց տալ, որ այո, այսօր Եվրոխորհուրդը որոշել է այդպես, եւ որոշել է ինչ, որոշել է վռնդել Ադրբեջանը, դուրս հանել, եւ որոշել է շարունակել պաշտպանելու Արցախի հայության իրավունքները։ Այդ օր համար այդ ուշագակիրը պետք է իմանաք, ինքը գյանք ունի, ինքը գաբրի, ինքը կներգայացնե ձեզի անձնական ձևով, նորեն նալ կներգայացնե ձեր պատմությունը, ձեր ընտանիքի պատմությունը, ինչ եղավ, երբ օրինակ Շուշի, օրինակ Շուշի հետ կապված, երբ ապրեցիք Շուշի, ինչ եղավ, հետո երբ դուրս եկաք Շուշից, ինչու համար, եւ ինչ վնասներ ունեցաք ձեր բնակարանի հետ կապված, ձեր տունի հետ կապված, ձեր բարդեզներին հետ կապված, ձեր ամեն ինչի հետ, ձեր գույքի, ընտանուր գույքի հետ կապված, եւ մենք այս ժամանակ մենք էլ գաբացուցենք, որ մագի անտանենք այդ փաստաթուղթով, այս փաստաթուղթով ինչու համար կարևոր է, որ իմանաք, Արևմտյան Հայաստանը այդպես մի կազմակերպություն չէ, որ այսօր որոշել է այդ բանով զբաղվել, Արևմտյան Հայաստանը պետություն է, ինքը կաշխատի տարբեր լծակներով եւ տարբեր միջազգային ադյալներին հետ, սա գաբացուցի դատարանի բանի դատավորի, հետո ձեր ակտերը, հիմա ես նոր իմացա, որ կան ընտանիքներ, որ իրենց փաստաթուղթերը թողեցին, չեմ հասկանում սեզի, եթե այդպես դեպքերը կան, որ դուք թողեցիք, այսինքն ինչ կնշանակի, կնշանակի, որ դուք անդեղեն դեղիակ չեիք, որ մենք զբաղվենք այդ հարցով, եւ այդ օր համար մենք հատուկ գոչերին, որ վերցրեք ձեր փաստաթուղթերը, եթե Հայաստանի Հանրապետությունում անոնք կադաստր չունին, դուք ունիք կադաստր Արցախում, եւ մենք կգնանք ապացուցել, որ մենք ունինք կադաստր Արցախում, այդ օր համար ձեր փաստաթուղթերը շատ կարևոր էին, իմացեք, անոնք որ որոշեցին այդպես սխալվեցին, հիմա չգիտեմ ինչպես վերագայնեք այդ ամեն ինչը, կգնանք հետո խոսենք այդ մասին, հետո արդեն մենք կսկսենք այդ խախտումները, Ադրբեջանի խախտումները կնշենք, մինչև խախտումները կսկսին ձեր անձերով, մինչև մեր եկեղեցիներով, մեր կերեսմաներով, մեր ամեն ինչով, մենք խախտումները, ասենք թե մենք այստեղ ոչ միայն պիտի ներգայացնենք ձեր անձնական, անշուշտ կներգայացնենք ձեր անձնական վնասները, մենք նալ այստեղ կներգայացնենք ընդհանուր Ադրբեջանի կողմեն, ընդհանուր անցակործությունների վնասները մեր վրա, եւ ոչ միայն մեր վրա, նույնիսկ Նախիջևանի հետ կապված, ադար, որովհետեւ մենք, ինչպես որ կտեսնակ, իշքան պաստերը ունենք, իմի ես ցույց տվի ձեզի, որ մինչև Նախիջևանի վիճակը, ասենք թե երբ մենք դատ կբանանք Ադրբեջանի դեմ, մենք դատ կբանանք
եւ գաբացուցենք բոլոր անցակորզությունները ադրբեջանի կողմեն, բոլոր անցակորզությունը հայության ամտեր։ Հետո մենք խոսենք այստեղ որպես բնիկ, հիմա ինչ կնշանակե որպես բնիկ, կնշանակե որ մենք ոչ մի նակ գտիմենք Եվրոխորհուրդը, այլ նա գտիմենք ՄԱԳ-ը։ Եվ եթե գիշեք անցյալ ուրիսին Ադրբեջանը ինձի սեպարատիստի դեղ տրավ ՄԱԳ-ով, եւ ես պատասխանեցի Ադրբեջանին, ասի ինչպես բացատրեք մեզի, եւ բոլորի դիմաց բացատրեք մեզի, ինչպես կգնանք սեպարատիստ լինանք, եթե մենք ունենք դասազատար պատմություն մեր հայրենիքում։ Մեկը թող բացատրե մեզի, եւ ինչպես կգնանք սեպարատիստ լինանք, եթե մենք երբեք Ադրբեջանի մաս չկազմեցինք, երբեք Ադրբեջանը չի կարա ոչ մի ապացույց ներկայացնել։ Մինակ քաղաքական դիրքորոշումներն են ասելով Արցախ-Ադրբեջանի մաս, ասա քաղաքական գոչերն են, քամիներն են քաղաքական, բայց ոչ մի ապացույց չի գա դες։ Այսինքն երկու խնդիր կա, եթե մենք դասազատարի պատմություն ունենք մեր հայրենիքում, ինչպես կարանք սեպարատիստ լինենք։ Երկու, երբ ենք եղել Ադրբեջանի մաս, չի կարվես, բացի մեկը մյուսի, մեկը որ օրմը նորեն մեկար պողի մը խմեց, արդեն սավ առավոտը, եվ սավ Արցախը Ադրբեջանի մաս կրվան։ Առանց ապացուցելու ոչ մի բան, չի կարվես բան, իմացեք։ Այդուհետ համար մենք բնիկ ենք, եւ արդյոք մենք պիտի շարունակենք պաշտպանել մեր իրավունքները։ Հետո պետք է իմանանք այստեղ, որ մենք ունեցել ենք ծա Արցախի հայության բոլոր ամբողջ պատմությունը Արցախից, ամեն անգամ պաստերով, եւ այդ բոլոր ըղումները, որ կտեսնակ, գտանին մեզի ուրիշ պաստերու վրա։ Այդուհետ համար կիշմարաչսի հազար էջանոց մեկ հատ ուշագակիր մնե, աշվի արներով այդ բոլոր ըղումները, հիմա պիտի տեսնակ, որ ըղումները իշքան շատ կան, եւ կապված զեկույցներն են, որ գապացուցեն ինչ կատարվեցավ 30 տարվա մեջ մինչեւ այսօր Արցախում։ Այդուհետ համար գսեմ, մեր հարցը թեթև բանը չէ, որ մենք այսօր մի դեսենք, լավ, երտանք խրգենք բողոքը, դադարանը գնտունի, չի ընդունի, չէ, մենք գործ պետք է տանենք, լուրջ գործ պետք է տանենք, ոչ մինակ Արցախի հայության իրավունքները պաշտպանելու, հայության իրավունքները պաշտպանելու։ Հիմի, օրինակ, այդ որոշումը, շատ դուք ալ դեյակ չէիք, որ այդպես բան կա, որ Ադրբեջանը հրաժարվել է ոյև է այդ ժողովրդի իրավունքները պաշտպանելու, Արցախի հայության իրավունքները պաշտպանելու, բայց եթե Արցախը Ադրբեջանի մաս կգազմի, ինչպես կարող է պատահել, որ Ադրբեջանը հրաժարվել է Արցախի հայության իրավունքները պաշտպանելու, ինչպես? Շատ բան կա, եւ ունենք այստեղ, իմանացեք, ցուցակը, իշքան զեկույցներ ունենք, եւ այստեղ կուզեի շնորհակալություն հայտնեմ Ստեփանագերտի մարդուն իրավունքներու Գրասենյակը, որովհետեւ իր բոլոր աշխատանքները արդեն մտել են դատարան։ Ինչ կուզեմ ասեմ ծերի, որ ամեն ասենքե այդ աշխատանքը, այդ գործողությունը մեկ հոգի մինակ, ասենքե Արմենակ Աբրամյան մինակ չէ, ինք այդ գործողությունը ամեն մեկը իր մասը բերավ, որպեսի կարողանանք ձեր իրավունքները պաշտպանել։
մենք միասին շարունակենք այդ աշխատանքը, շարունակենք մեր, գիտեմ, որ գրնամ հասկանամ նույնիսկ, որ դժվար է հիմա այդքան վնասները ստացանք, քանի տարի մի դեսպասենք, որ դատավորը վճիր մներգայացնե, մենք ալ ամեն օրվա խնդիրները ունինք, այդ ամեն ինչ կրնամ հասկանամ, բայց մեր պայքարը հիմա մենակ ամեն օրվա խնդիրները լուծելու համար չէ, մեր պայքարը կոլեկտիվ պայքարն է, միավորումի պայքարն է, Արցախի իրավունքները պաշտպանելու համար։ Շնորհակալություն ձեզ։ Եթե հարցերը կան, այո։ Հարց։ Պարոն Աբրահամյան, իհարկե շատ շնորհակալ եմ Արցախի իրավունքները պաշտպանելու համար այդքան երեք գործադրում, բայց ուղղակի ուզում ենք հասկանալ, ասենք, ինչ ակնկալիք դեր կարող ենք ունենալ վերջում, եթե ասենք արդարացի լուծույթը։ Եղով, սա առաջին հարցն է, ուրիշ։ Լավ, պատասխանենք, մենք ինչ ենք դիմում, դիմում ենք, չէ, որ ձեր դունը բռնեցին, նույնիսկ ձեր դունը պայթեցնեցին, բռնեցին ձեր տարածքը, մենք դիմում ենք, որ այդ ամեն ինչի դիմաց համապատասխան հատուցման ստանանք, այս մենք չի գան դիմումներում մեջ ընկերներ և այլընակիցներ, որ նշեցին իրենց դունի արժեքը կամ որևէ արժեքը, մենք այդպես չկացինք, մենք ինչ ասինք, թող դատավորը որոշ է, որովհետև ուրիշ բան կա, դուք էլ գիտեք, մենք ունինք ընտանիքներ, որ զոհեր ունեցան, այդ դղան, որ ինգավ, որ երացավ, իր դիմաց ինչ ադուցում աստուց հիմա, դատ անոնք տող չապել, գյանքի ադուցումը ինչա, մենք մեր գոմեն չճապենք, մեր իմնական, բայց ադուցումը չի, դուք ալ գիտեք, որ ադուցումը ադդղային չի բերելու, հարսը սա չէ, հարսը է, որ մենք և աշխարը արտարը լա Արցախի հայության, իր վնասներու դիմաց, որ եթե երեխան հերացել է չապը չենք պատկերացնում, մյուս կողմեն Ադրբեջանին կոտրենք իրեն անցակորզությունները մեր անտեղ, կոտրենք իրեն, երկու բան կա այստեղ, և վերջին բանը ընդունվի տարբեր դատարաններու կողմեն և մանավանդ մարդուն իրավունքներու, որ Արցախը Հայաստան մաս կկազմի, ոչ Ադրբեջան։ Այսինքն ես ինչ եմ ուզում, և այդ վրան էլ պիտի աշխատենք, ուզեմ, որ մենք, ես, ձեզի հետ վերադառնանք մեր տուները, ուզեմ սա, բայց ոչ Ադրբեջանի մեջ, Հայաստանի մեջ, և իմ գրիվս ադ է, որ մենք վերադառնանք ադուցմաներով, վնասներու դիմաց ամեն ինչով մեր հայրենիքում, մեր դեղում։ Ընդանավես իմացեք անձնական ձևով, մինչև 2013-2012 ես ընդանավես Երևան չէի գալու, ամիջապես ես Գերտայի Արցախ, ասենք ինձ ինքը դիմավորեին օտոնավագայոնում և արդեն Գերտայի տունը, այդ է վիճակը, հիմա կապ չունի հիմա Արմենակ Աբրահամյանը ինչպես Արցախում իրեն կներգայացնեին, ես այդ բաները աշվի չարի, ես գիտեմ, կապ չունի նույնիսկ, եթե մեկ այդ ջայրը չի դվիք ինձի, որ ես նստիմ ջայրի վրա, և ասեմ, սա է իմ Արցախս, այդ կապ չունի, կապ ունի, որ պայքարը շարունակվի
որպեսի վերագայնենք մեր բոլոր իրավունքները։ Կարողացա պատասխանեմ ձեզ։ Այո, այո։ Ինչպես գիտենք, Հայաստանի Կառավարությունը ստորագրել է, կամ նաև չի ստորագրել, բառացիորեն համաձայնություն տվել, որ Արցախը հանդիսանում է Ադրբեջանի մաս։ Հիմա մենք արցախցիներով որոշել ենք, որ գյուղատնտեսական դինենք, արդյոք խոչընդոտ որ չառաջացնի այդ համաձայնությունը։ Եվ արդյոք օրինական ճանապարհով կլինի հարցի լուծում, որ արցախցիները վերադառնան այլ հարկավայրերը, բայց ոչ Ադրբեջանի կազմում։ Այո, շատ կարևոր հարց է, բայց ես տարբերություն գնեմ որպես իրավական մարմին, հայտարարությունը և իրական ապացույցը։ Ես տարբերություն գնեմ։ Հիմա իստերի կառավարությունը մի բան նետեցին։ Մինչև այսօր ինչ որ նետեցին, այդ քամին որ նետեցին, այդ քամինն իմացեք, ոչ մի դեղ չի բռնում։ Նույնիսկ Եվրոխորհրդի կողմեն չի բռնում։ Որովհետև Եվրոխորհուրդը, ինչպես նույնիսկ այդ որոշումը, որ կներկայացնեն, չի կրված, որ Լեռնային Ղարաբաղը Ադրբեջանի մաս կդառնա։ Չի կրված։ Ոչ մի դեղ այդպես բան, այսինքն գրնապ, նույնիսկ եթե մեկ անգամ այդպես ներկայացված էր, չի նշանակի, որ սա իրական է այդպես։ Հետո հասկացանք, ասենք թե իմքերը ինչ են ադամեն ինչի։ Իբր թե Արմա Ալտայի հայտարարություն 1991-ը։ Բայց խնդիր ունեն, մինչև Արմա Ալտայի հայտարարությունը արդեն արցախցիները որոշեցին միանալ, ադալ խնդիր մնա իրենց համար։ Ասենք թե եթե 1988-ը որոշեցիք միանալ Հայաստանին հետ և ընդունվել է, 1991-ը Ալմատայի հայտարարությունը այստեղ ինչ ուժ ունի։ Ասենք թե շպրտեցինք Արցախը 1991-ը, հա, միացել ենք 1988, հանեցինք 1991-ը, և 1991-ից այստեղից մեր խոհեկները խրկեցինք Արցախ Ադրբեջանի դեմ գրվելու, ով պիտի ավադա այդպես բան։ Չհաշված այստեղի զոհերը, անդեղի զոհերը և մնացած վնասները, չի բռնում։ Իրենց այսօր ուզած չուզած Արցախը Հայաստան մաս կդառնա։ Ուզելով չի, այդոր համար մենք պաստերու վրա խոսինք, մենք արցախցիներս, պաստերու վրա խոսինք, ոչ հայտարարություններու վրա։ Եթե գա որևէ դիրքորոշում, որ գրված, որ Արցախը Հայաստան մաս չի կազմում, մենք կար պիտի բողոքենք, մենք կար պիտի լսենք, ապացուցենք։ Արցախցիները անձնագիր ունեցել են, չէ՞։ Եվ այլն, եւ այլն, եւ այլն։ Ժանես, անոնքալ, անոնքալ արդեն Հայաստանն է չի ուզում իր Ղարաբաղյան այդ կազմանի մտե։ Մեր կառավարությունը ուզում չի։ Նայե, նայե։ Այս կառավարությունը այսօր գա, վաղը չի գա։ Մեր խնդիրը չի տնենք այսօրվա կառավարության վրա, մենք խնդիրը տնենք մեր իրավունքներու վրա, ինքը գա այսօր, վաղը չի գա։ Վաղը չի, եթե ինչ-որ դիրքորոշում կներկայացնի այսօր, վաղը ուրիշ կառավարություն այստեղից կարա ուրիշ դիրքորոշում ներկայացնի, և մենք աշխատենք իրենց ցույց տալու, որ մենք չենք զիջելու, չենք ընդունելու և չենք զիջելու մեր հայրենիքը, մեր բավական խողերը։ Եվ իրենց հայտարարենք, մենք ասենք, ձեր քաղաքական մարմինները աստեղ են, այսեք, ընդրել եք կամ չէ ընդրել եք մեկ հատ նախագահ, որ ինքը անմիջապես լուսադրել, լուսարել,
Արցախի ամագարկը։ Այն շու ընդրել ենք իրեն, որ ինքը փագե մեր ամագարկը։ Ադալ չեմ հասկանում։ Բայց էր մոտարը եղել է, բանը, կյանքի եմ, կյանքի սպարման է դեմանքը, դեղեկետել աշվիարդենք։ Աշվիարդենք, ադոր ամար է, որ մենք աշվիարդենք, որ չի գատ մեզ բան։ Մեզ բան չկա, հաշվոր չկա։ Ասկեցաք իմա, մենք կշարունակենք մեր իրավունքները պաշտպանելու, մենք կշարունակենք մեզի վերագայնելու, մենք կշարունակենք պատգամավորները ունենալու, մենք էսից սեզի Արցախի հայությունը իրավունք ունի իրենց խորհրդարանը ոտքի դնելու։ Դուք վտարանդի չեք այստեղ, այդ ալ ուրիշ բան կա, այստեղ ալ ուրիշ բան կա, որ կուզեմ ճիշտ ներկայացնեմ սեզ։ Ճիշտ է, ասենք թե ինչ, մինչև Արցախը, մինչև որ գոյություն ուներ, գրնայի կալաստե առանց վտարանդի ելալ, հիմա Արցախը, որ բռնագրված է, նույնպես դուք ակաստեղ, բայց արդեն վտարանդի եք, չգա պես բան։ Մանավանդ, որ դուք միացել եք Հայաստան, Սովետ Հայաստանին է 1988-ը, վտարանդի չեք։ Բայց դուք ունիք հատուկ հայրենիք և այդ հայրենիքի իրավունքները կուզեք պաշտպանել։ Այստեղ ձեր տունն է, անդեղ ձեր տունն է, մուշը ձեր տունն է, գարինն էլ ձեր տունն է։ Ուրեմն այստեղ մի մտածեք այդպես, փոխեք ձեր մոտեցումը։ Արցախում ունենք մենք, ես անձամ դաշտայի ընտանիքներ, որ մուշից եկան։ Հիմա ադնդանիքները պնիկ Արցախցի կարող է չի լինեն, բայց վերջի վերջո պնիկ Հայաստանից են։ Հիմա գա երկու տերմին դեղապնիկ և պնիկ, մեր աշխարի մեջ մենքս պնիկ ենք։ Հիմա այստեղի աղբյուրը, որ գխմենք, կամ Շուշի աղբյուրը, որ գխմենք, ինչ կա, նույն աղբյուրը, մեր լեռնայինը Հայաստանի, մեր աշխարի աղբյուրն է։ Մոտեցումը փոխեք ձեր մեջ, այստեղ ձեր տունն է, անդեղ ձեր տունն է, որը գուկայիք այստեղ Արցախի ժամանակ, խնդիր չունեք, չէ, հիմա գուկա խնդիր ունեք, այդպես բան չի գա, ֆոկուսներն են սա մեզի ուրիշտեղ դանելու համար, մենք միասին շարունակենք մեր խնդիրը լուծելու։ Դատարանը գտնունի մեր բողոքները, շարունակենք բողոքները խրգելու, եթե իրականության, եթե մինակ չէի, եթե դաս հոգի, դասատ պաստապան էինք, մեզ երբ կխոսինք 37 բողոք, կարևոր թիվն է, բայց կարևոր թիվ չէ, 10,000 ընտանիք ունինք, պետք է քոնե մենք 5,000 այսօր կամ 8,000 բողոք խրգեինք դատարանում։ Եվ հիմա կպատկերացնեք, եթե մեկ բողոք թիմած դատը գշայինք, ինչ կկատարվի։ Մենք կարևոր հարցերով ենք, բողոք հետ կապված։ Մենք հիմում ենք եվ որ դատարան, որ Ադրբեջանը փոխհատուցում կատարի մեկ չգիտի համար։ Այո։ Իսկ արդյոք եթե փոխհատուցումը կատարվի, մեզ հնարավորություն կգեն վերադառնալ մենք դիտարանին։ Սա ուրիշ բան է։ Երկու խնդիր կա այստեղ, քիչ առաջ բացատրեցի։ Ադուցումը ասկացանք, բայց նորեն գսեմ, համաձայն է կամ չէ, որ Արցախը Ադրբեջանի մաս չի կազմում։ Դուք եք որոշողները, կնշանակե, որ մենք վերադառնում ենք տուն, Հայաստան մեջ, Արցախ մեջ, ոչ Ադրբեջանի կազմում։ Եվ սա պետք է ըստակլա մեր մեջ։ Գրնա պատահ է, որ կան ընկերներ, այրենագիսներ, որ ատկան գարոդեր են իրենց դեղը, որ գուզե նույնիսկ Ադրբեջանի մեջ ըլլալով
վերադառնան տուն։ Ադալ գրնա պատահել։ Մենք չիտատապարտենք ոյե մեգին, բայց հայուտ Արցախի հայությունի թիրքորոշում եւ քաղաքականություն, այստեղ քաղաքականության մասին է խոսքը, որ պիտի դեվանքներ ունենա ընտանուր Արցախի իրավունքներու վրա, մենք պատրաստ ենք վերադառնալ տուն ոչ Ադրբեջանի կազմում, որ մեկ ընտանիք լինի, տասատ ընտանիք լինի, հայրուրատ ընտանիք լինի, որ ուզած չուզած պիտի վերադառնան, ça ուրիշ խնդիր մնի։ Բայց ես որպես ազգային խորհրդի նախագահ պետք է ես ալ իմանամ, դուք ինչ եք ուզում, դուք կազմակերպած եք այսօր, դուք ձեր կոնե մի ձեր համակարգի ոյևէ մասը վերակայնեցիք, դուք պետք է իմանամ ես, որովհետև ես կուզեմ իմանամ, պատրաստ եք ադ բայկարը ինձ ետ տանելու։ Այստեղ է ինձ համար, գիտեք ինչ կա, ամեն մեկի ցայնը իր արժեքը ունի։ Մենք կխոսինք, չէ, շատ անգամ գսեմ, օրինակ Արևմտյան Հայաստանում մենք ունեցել ենք 2 միլիոն զոհեր, 2 միլիոն զոհեր ունեցել ենք, մենք ամեն դեպ հայտարարում ենք մեկ ուգես, իրականության 2 միլիոն։ Մենք աշխում ենք, չէ, ամեն մեկ զոհերը, որպեսզի անցնենք 2 միլիոնի վրա։ Մենք հիմա աշխում ենք ամեն մեկ հայի ողջ ցայնը, որպեսզի աշխենք ողջ հայի, ողջ հայության ցայնը, որպեսզի մենք կարողանանք այդ պայքարը տանելու։ Նախ ձեր ձերանից ներանից էլի շնորհակալություն հայտնենք Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի նախագահ Արմենակ Աբրամյանին, որ շուշեցիների լիազորագրի համաձայն ինքը իր վրա է վերցրել մեր շահերը Եվրոդատանում ներկայացնելու խնդիրը։ Ես խնդրում եմ նրանց, ովքեր չեն ներկայացրել փաստաթղթերը իրենց, այսուհետ ներկայացնել Անուշ Հարությունյանին, ինքը այդ փաստաթղթերը հավաքում է, եւ որպեսզի մենք կարողանանք դրանք էլի կարգավորված ձևով էլի մտցնել Եվրոդատարը։ Ես ստեղ 3 հատ առաջարկ ունեմ, որոնք որ ուզում եմ առաջարկել մեր Արևմտյան Հայաստանի կառավարությանը, մի քիչ կարող ասենց ցանկությունների, բարձր ցանկությունների ոլորտից լինի, բայց այդպես է։ Նախ սկսեմ ճիշտ ասած հարցադրումը, քանի որ դուք բարձրացրիք, դա իմ 7-րդ հարցի մեջ է գրած, ես 7-րդ հարցից սկսեմ, քաղաքացիության մասին է։ Հիմա տեսեք, վտանգը, որը պարունակում է իր մեջ, հաշվառում է վտանգը, ոտև հայտարությունները, որ այս կառավարությունը անում է, դա ինձ մտահոգում է, անշուշտ իրենք ընդառաջել են մեր 3 տարվա պայքարը։ Շուշի հայելակցականությունը 3 տարի կռվել է ամեն ձևի և հասել ենք են բանին, որ ձեր բոլորի տալիս են քարտերը։ Ես այդ քարտերի համար լա չեմ գնացել, մենք պայքարել ենք, բայց լա չեն գնացել, ասել ենք թոշակառուները բանը ստանան հետո։ Հիմա ես ուզում եմ հարցադրումը առաջարկ, որպես հետո կառավարություն դա քննարկենք, ազգային ժողով քննարկենք։ Հնարավոր է արդյոք երկխաղաղակացության պահը պարտադրել այս կառավարությանը, որ ինքը ընդունի երկխաղաղակացության մասին օրենք և Արցախի Հանրապետության քաղաքացիներին ճանաչի նաև Հայաստանի Հանրապետության քաղաքացին։ Այսինքն, տվյալ դեպքում, երբ որ խոսք է բարձանում, ասենք Ադրբեջանը միջազգային ասպարեզում ասում է, որ իմ քաղաքացիներն են, թող հետ վերադառնան Ադրբեջան, այդ դեպքում Հայաստան ասում է, որ Արցախ վերադարձող քաղաքացիները կունենան Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն նաև։ Բայց այս վտանգը, որ ես տեսնում եմ, որ հնարավոր է, որ բռնի ձևով որոշ բնակչության մի մաս տանեն հիմա ադրբեջանական իշխանության տակ, չի բացառվում, ես կխնդրեի, որպեսզի պարոն Աբրամյանը այս հարցը քննարկենք։
Հնարավոր է արդյոք արցախցիներին տալ Նանսենյան անձնագրեր։ Եվ այդ մեկ հատ։ Երկրորդ հարցը, որ հուզում է էլի հիմնականում արցախցիներին, դա այն է, որ բոլոր դեպքերում մայթիք ուզում են համ տանիք ունենալ իրենց գլխին, համ ուզում են աշխատատեղ ունենալ իրենց։ Տեսեք, այսպիսի մի առաջարկա, գուցե Ֆրանսիայի կառավարությանը, որը նաև ստուգելու համար, թե ինչքանով են իրենք ազնվոր են վերաբերում մեզ հայությանը, առաջարկվի ֆրանսիական որևէ բարձրագույն ուսումնական հաստատության մասնաճյուղ բացել ստեղ, թեկուզ այս շենքի մեջ, կարևոր չի լականակը, կարևորը այդ քայլը անելն է, ասենք օրինակ Միսակ Մանուշյանի անվան ճեմարը, չէ՞, Շուշի մենք ունեցել ենք նման մի օրինակ, այն ժամանակ մենք ունենք վարժարան, բացել ենք եւ այլն եւ այլն։ Այսինքն այս հարցը գուցե մեր կառավարությունը էլի քննարկման թեմա դարձնի, հնարավոր է թե հնարավոր չէ քննարկելու համար, որտեղ եթե կա աշխատատեղ, արդեն մարդը գիտի, որ աշխատատեղից հետո կարա տանիք էլ ունենա ինքը, իսկ տանիքի հարցը լուծում այդ ձևով, որ այսօր Երևանում կան բավականին ազնիվ քաղաքացիներ, ընկերներ են ինձ հետ, օրինակ մարդը ասում է, ես ունեմ այսիշ տեղում հողամաս, ասենք 10 հեկտար տարածություն ունեմ, ես այդ 10 հեկտար տարածությունը տրամադրում եմ արցախցիներին պայմանով, որ իրենք հետեղ տուն են սարքում, ոչ թե գնան ասեն, ես ես սեփականացնում եմ բամբակի դաշտ եմ անել, օրինակ։ Այսինքն, ստեղ էլի մենք կառավարության մոմենտով կարծեմ կարելի է քննարկել, մենք կարող ենք ունենալ դրսում մարդիկ, որոնք հանձն կառնեն, ասենք թե մի 150-ից 300 ընտանիքի համար այդ հողատարածքում կոմպակտ շենք սարքել, որի մեջ կլինի թե մանկապարտեզը, թե դպրոցը եւ այլն, եւ մենք ունենանք մեր, այսպես ասած, կառավարման համակարգը, որը կբերի մեր առաջին կետին, դա համայնքն է։ Մենք անընդհատ ասում ենք համայնքի հարցը, նորանշանակ Արցախի պետնախարարը փաստորեն ինքը չի ընկալում, թե մենք իրենից ինչ ենք ուզում։ Չի ընկալում, մարդը չի հասկանում, ինչ ասելա արցախցիները ուզում են կոմպակտ բնակավայր Հայաստանում, ինքը դա չի ընկալում։ Հիմա եթե պետնախարարը դա չի ընկալում, մենք հիմա ինչ ենք սպասում։ Կամ երբ որ մեր ընկերը հարց է տալիս, ձեր հարցին թույլ տվեք անդրադառնամ հետո։ Դուք որ ասում եք, որ Եվլախում զենքի ազդեցության տակ ինչ-որ բան է ստորագրվել կամ չի ստորագրվել, մենք ունենք այդ օրինակը 20 թվականին, երբ որ Ալեքսանդր Խատիսյանին կախաղանի պարանի տակ ստիպել են ստորագրել էլի խայտառակ պայմանագիր։ Ասիք երբ որ մարդը գնում է նախագահ դառնում, նախագահի աթոռին է նստում, ինքը պիտի հաշվի առնի, որ կարող է իր հետ նման բան պատահի, եւ ինքը պատրաստ պիտի լինի գնդակ ընդունել ճակատի։ Եվ ոչ թե ասենք Արտակ Բեգլարյանի բերանով ասել, որ 120,000 հայ բնակչությունը ընդունել է որոշում Ղարաբաղի դուրս գալու եւ կառավարությունը իշի եւ չի ունեցել քան ընդառաջելը այդ ժողովրդի այդ պահանջը։ Նաև ասենք համայնքի հարցը, ես կուզենայի դա շեշտել։ Սկսենք առաջին հարցով։ Քաղաքացիությունը դաշնակցում ասեմ, որ տանգա արդյոք Նանսենյան անձնագիրը։ Այսինքն Նանսենի անձնագիրը, որ գխոսենք, եկել է որովհետև անժամանակ Բողոս Նուբարի ազգային պատվիրակությունը ժամանակ չունեցավ Հայաստանի անժամանակ 1920-ի անձնագիր պատրաստելու, ինքը ժամանակ չունեցավ։ Հետո Կովկասյան Երևանյան անհրաբերությունը անոնք ոևէ ցևով ժամանակ օրտակորձեցին այդ ժամանակը ոևէ անձնագիր պատրաստելու։ Նասենի անձնագիրները եղել են Արևմտյան Հայաստանի դեղանված հայության, ոչ ստեղի դեղանված հայության, ադալ պիտի հաշվի առնենք։ Բայց հիմա մենք ունենք մեր անձնագիրները Արևմտյան Հայաստանի, եւ այս դարի պիտի աշխատենք մեր, ասենք մեր ID կարտը, եւ պիտի աշխատենք մեր պասպորտն ալ պատրաստելու։ Ասենք թե մենք պիտի այդ քիծով շարունակենք մեր աշխատանքը, եւ դուք իրավունք ունիք ընդունել Արևմտյան Հայաստանի ID կարտը, անձնական կարտը։
իրավունք ունի թիմը։ Սա շատ կարևոր է, որովհետև օրինակներ եղել են, որ նույնիսկ Ֆրանսիայում մեր ID քարտի միջոցով carte de séjour նա դվին մեր հայրենագիստը։ Սա մեկ քննիրը։ Այդ բաստը կա արդեն։ Երկրորդ հարցը համայնքի հարց։ Այո, մենք մենք հարգերիներս, ինչ որ դուք անցնում եք, մենք որպես Արևմտյան Հայաստանը արդեն անցել ենք, Մենք այս պատմության մեջ մենք ինչ ասկացանք։ Այդ ամանքները, որ մինչև հիմա գույմը միասին մնացին, թողոլա Ֆրանսիա, թողոլա չեմ գիտեր որտեղ է։ Այդ ամանքները մինչև այսօր գոյություն ունին։ Այդ ամանքները, որ ծրվեցին, գոյություն չունեն։ Այդալ պիտի շատ կարևոր, ես հիմա փորձի ճանապարհով ցեզի կներկայացնեմ խնդիրները։ Մենք անցել ենք այդպես։ Շատ կարևոր եմ ես, որ Արցախի հայությունը միացված է լա։ Արցախի հայությունը, եթե առաջին, շատ կարևոր եմ, որ Արցախի հայությունը ընդունի, որ ինքը այստեղ Հայաստանի Հանրապետություն իրեն դարձնի։ Շատ կարևոր եմ, որ Արցախի հայությունը չի մոռանա, որ ունի Արցախ։ Շատ կարևոր եմ, որ Արցախի հայությունը միավորված է լա մի դեղ, իշքան որ մեծ մասով իրենց ինքնությունը, իրենց մշակույթը, իրենց բարբարի լեզուն, իրենց ամեն ինչը պաշտպանելու։ Շատ կարևոր եմ, որ ողջ մնա Արցախի հարցը, որպեսի մենք կարողանան շարունակել Ադրբեջանի դեմ մեր իրավական գրիվը։ Պետք չունենք մենք կուսակցականացնենք մեր խնդիրները։ Պետք չունենք մենք առանձնացնենք մեր հայրենակիցները, նույնիսկ եթե մեզի պես չեն մտածում, իմագ ու իմա, մեզի պես չեն մտածում, որովհետև չեն հասկանում իրական վիճակը։ Հասկացաք։ Մենք անձամբ ունիմ ընկերություն, որ նախ առաջ Արցախի կառավարության մեջն էին, Արցախի խորհրդարանին մեջն էին, Ոյևեցևով անշուշտ փոխեց վիճակը, ընդրությունները եղել են, նոր մարտիկները եկան կամ նոր ուրիշ ձևով դարան մեր վիճակը, բայց մեր ժամանակը չէ առանձնացնել մեկին կամ մյուսին։ Մեր ժամանակն է Արցախի հայության իրավունքները ճիշտ ձևավորենք, ճիշտ ձեզի ներկայացնենք։ Իմի ես արդեն գա դա ամեն ինչ, ես գնեմ, բայց գոնե մեր պատգամավորները նա անընդհատ ձեզի ճիշտ ներկայացնեն, ինչ իրավունքներ ունենք, ինչու մենք բնիկությամբ կպաշտպանենք և ոչ գորոնական փոքրամասնություն։ Թուրքերը Թուրքիայում գերազեն, որ ամբողջ հայությունը քրիստոնեությունը ընդունի։ Գերազեն թուրքերը, որպեսի անոնք ասեն, Թուրքիո մեջ ամանք ունենք, քրիստոնյա համանք ունենք, որ ատկան են։ Բայց մենք այսօր Արևմտյան Հայաստանի տարածքում մենք 20 միլիոն ժողովուրդ ունենք։ Եթե Արցախի հայությունը 150,000 է եղել է մեր տարածքում այսօր, մենք 20 միլիոն հայություն ունենք։ Եվ թող քրիստոնյա լան, արևի լան, ուրիշ բաներ լան, կապ չունի մեզի համար, Արևմտյան Հայաստանի համար կապ չունի։ Մանավանդ որ այդ թիրքը ունենալով մեր հայրենագիստները հանդեպ ամեն ինչ գնեն իրենց ինքնություն, հայ ինքնություն վերադառնելու։ Այստեղ էլ մենք խոսելու բաներ ունենք բացատրելու, ինչու երբ կսեմ 10,000 տարի պատմություն Արցախի հայության համար, ինչ կնշանակե։ Կնշանակե, որ 8,000 տարի մենք քրիստոնյա չէինք, ադալ կնշանակե։ Դրա համար մենք մեզի չի բաժնվենք։
Եվ իրավական տեսանկյունեն մեր դիրքորոշումները ըստակ լան։ Մենք ոչ Ադրբեջանի, ոչ Հայաստանի գրոնական փոքրամասնություն չենք։ Ամեն մեկը իր ավատքը ունենա, ամեն մեկը իր ամեն ինչ ունենա, սա անձնական խնդիրներն են։ Բայց մեր կոլեկտիվը, մեր ազգը, ինքը բնիկա, շատ կարևոր է ադդիր կորոշում։ Եվ եթե մեր ընկեր կառավարության անդամներ, Արցախի կամ պատգամավորներ մեզի կլսեն, ճիշտ բոլորս միասին ճիշտ դիրքորոշվենք եւ մեր բոլորս միասին առաջ տանենք մեր իրավունքները, դո աշխարհի հայությունը իմանա Արցախի ժողովրդի դիրքորոշումները։ Մեկ, ովևէ մեկը առանց ձեր լիազորություն, եւ այստեղ ալ կնշեմ, իրավունք չունի ձեզի օգտվել, օգտագործել ովևէ փամփլելու համար, դուրսի հայության, ներսի հայության, ներսի հայության այստեղ, առանց ձեր դիրքորոշումները իրավունք չունի նշել Արցախը Ադրբեջանի, բայց դու հարցուցիր արցախցիներուն, եթե Արցախը Ադրբեջան է կամ արցախցիներուն է, ասեն թե ես ովևէ մեկը ձեր դունը միտեսե, սա արդեն ուրիշի դունն է, առանց ձեզի հարցուներով։ Բայց ես գսեմ ձեզի, քամիներն են սա, առանց ձեզի ոչ մեկը, առանց ձեզի, ինչու ես ձեզի թիպեցի, որպեսի իմանամ, Արցախը ձեզի համար ուր է, եթե դուք էթերի միջոցով աշխարհի դիմաց գսեիք Արցախը Ադրբեջանի մաս կգազմե, օքե, ասկացանք, բայց դուք այդպես չի պատասխանեցիք, դուք ասիք Արցախը Հայաստան մաս կգազմե, սա շատ կարևոր դիրքորոշում է, եւ մենք պետք է նախորդություն տանք ձեզի ձեր դիրքերը անընդհատ պաշտպանելու, սա է մեր ընդհանուր քաղաքականությունը, որպեսի արդյունք բերե մեր դատական աշխատանքի։ Օրինակ ես իրավունք չունիմ այսօր փոխել իմ քաղաքականությունս կապված Արցախին հետ, ես կպաշտպանեմ Արցախի հայության իրավունքները Արցախի կողմից լիազորված ըլլալով, անոնք որ Արցախի մասին կխոսին, Արցախի իման վրա չգիտեր ինչ հիմնադրամները, միջոցները կհավաքեն եւ այլն, ձեր լիազորությունները ունին, կնշանակե որ պետք է ստեղծեք համապատասխան մարմինը, կոնե քաղաքականությունը, որպեսի թիմի այդ բոլորները, եւ ետեւե այդ միջոցները, որ հավաքեցիք, ինչի համար են, մենք ուզենք հասկանալ, մենք ենք Արցախցին իգնիշան ժողովուրդը, ուզե իմանալ, ինչով կսպավեք, եթե այդպես չեք կազմակերպելու ձեզի, ձեր գլխի վրա շատ բաներ կգնան բադային, նույնիսկ առանց որ դիայա գրնակ։ Այդ համար ես դիմում եմ ձեզ, որ կազմակերպեք, ձեզի կազմակերպեցեք, ուժեղացնեք ձեզի, ոչ մեկը իրավունք չունի առանց ձեր ցայնը պամմնել ձեր գլխի վրա։ Չեմ ասել ամենական վտանգը անցել եք արդեն ձեր գլխի վրա ըրին, նույնիսկ դուք կար զարմացաք, որ այդպես կարողացան ընել, վերջացած է արդեն այսօրվանից, դուք եք դերը, ձեր իրավունքներու դերը դուք եք, ես առանց ձեզ դիմելով իրավունք չունիմ դատարան դիմել, ըստակ պետք է լսեմ։ Այստեղ մի փոքր ես կուզեի խոսք ավելացնել պարոն Աբրամյանի ասածին, որպեսզի պարզ ու հստակ լինի, հա, օրինակ ես էլ եմ Արցախից, Շուշիից տեղահանված եմ, տեղյակ եմ, հա, բոլորտեղ տեղյակ է, գոյություն են հիմնադրամներ ինչ-որ, որ դրսերում
Այսպես անվանված փյուրքահայություն, որը արտահայտությունը մենք չենք ընդունում, մենք ընդունում ենք աշխարհով մենք սփռված հայր, ոչ թե փյուրքահայություն, ուրեմն այդ մարդկանց գումարները հավաքվում է, չէ, բոլորտեղ տեղյակ եք, ինչ որ գումարները հավաքվում, միլիոններ, միլիարդներ գումարները հավաքվում արցախահայության անունով, ու այդ գումարը արցախցուն չի հասնում, այդպես է թե ոչ։ Ճիշտ է։ Այո, հիմա ինչ եմ ես առաջարկում, իմ առաջարկը հետևյալն է, որ մենք ստեղծենք մեր սեփական հիմնադրամը, հա, արցախահայության բոլորը սենց միասին, բոլորս միասին ղեկավարենք այդ հիմնադրամը, որպեսզի գումարները հասնի Արցախին, ու այդ բոլոր կազմակերպություններին փնտրենք, գտնենք այդ կազմակերպություններին, ու ասենք, որ մենք իրենց չենք լիազորում, թույլ չենք տալիս, որպեսզի իրենք մեր անունով գումարներ հավաքեն։ Թող եթե անգամ հավաքում են այդ գումարները պետք է մտնեն այդ հիմնադրամի մեջ եւ բաժանվեն արցախցիներին։ Ու ամեն մեկը իր հասանելի գումարը ստանա, որպեսզի չստացվի, որ 2020 թվականի ժողովուրդը տեղահանվել են, այսօր գումար չեն տալիս, իսկ 23 թվականի ժողովուրդը տեղահանվել են, տալու է մինչև ապրիլ կամ գծետը մայիս, ու հետո վсё, այդ գումարը կտրվելու, ասել են, դե դուք արդեն տեղավորվել եք, ոնց ուզում եք ապրեք, բայց ոչ տուն են տալիս, ոչ վարձի գումար են տալիս, ոչ մի բան։ Ինձ թվում է, սա այս հարցը կարելի է ինչ որ ձեր լուծել։ Արդեն չեն տալիս, չէ՞։ Արդեն չեն տալիս։ Իհարկե, ըստ երևույթի, հիմա բոլորս հավաքվել ենք այստեղ, նայելով պարոն Աբրահամյանին, որպես մեր իրավունքները առաջխաշող պետական մարմիններում կամ միջազգային դատարաններում։ Այդ ձեր առաջարկության համապատասխան ես առաջարկում եմ ղեկավարությունը իր ձեռը վերցրել, ձեր բացած հիմնադրամի ղեկավարությունը ձեզ, պարոն Աբրահամյան։ Եթե ջանս, որևէտեղ կան հաստատներ, ես չեմ ուզում բոլորը բարձրաձայն են, ավելի լավ է, դուք ղեկավարեք, քան մեր վեճից մեկին, ու հաստենք նորից մեր վիճակ։ Այստեղ ձեր հարցը շատ կարևոր է, մեծ պատիվ է ինձ համար, բայց իմ ակումբ չեմ պատասխանում, այո չեմ ասել, ես կուզեմ ձեզի տեսնամ, դուք ինչպես պիտի ձեզի կազմակերպեք, ինչպես պիտի միավորեք, ինչ դիրքորոշումները պիտի առնեք, անժամանակ ես էլ կմիջամտեմ, անժամանակ, որովհետև ինձ համար կարևոր է դուք եք, ինչ պիտենեք, ինչպես պիտենեք, մինչև իմ ակումբ վնասներու դիմաց արդեն 6 ամիս է, որ ոչ մինակ Արցախի հարցը արդեն Արցախը մինակ մնաց, այդպես կսկսեմ ասեմ, բայց ընդհանուր վիճակը մինակ մնաց Արցախին հետ կապված, ձեր մասնակցությունը կարևոր է, հետո ձեր հարցից կպատասխանեմ, ոյևէ պատասխանատվություն չեմ հրաժարվելու, ոյևէ, որովհետև այդ գրիվը պիտի տանեմ, նույնիսկ մինակս, եթե պետք է մինակս տալ կռնամ շարունակել, բայց տեսնեմ Արցախի հայությունը ինչ կմտածի, ինչպես կուզի, ադե ինձ համար այսօրը, կոնե 3 ամսվան մեջ այստեղ ամեն ինչ կարևոր է, վերջը, որ արդեն մենք մեզի ոտքի տրենք, մենք մեզի ավելի լավ կազմակերպեցինք, անժամանակ արդեն, եւ մենք կսկսենք արդեն գանչել բոլորին, հրավիրել նույնիսկ, խոսել իրենց հետ, եթե մեր անունով բամը կգազմակերպեք, շատ լավ, բայց գաբեք մեզ հետ, մենք ենք արցախյալությունը, և անժամանակ կուկա բարոն Արուտունյանին պատասխանը, որ ունենանք մենք համապատասխան հնարավորություններ, ոյևէ լուրջ ծրագիրը թոփրոց բանալ, ամանք հավաքել, դարաշք ունենալ, դարաշք առնել արցախյայություն միավորելու համար։ Կրեմ տես է, քանի որ անդհատ ինքնակազմակերպման մասին զրուցակցում, ես ձեզ ասեմ, որ գոյությունն է արդեն մշակված միակ հայնակցական միությունների հին վարիանտի վրա, մշակվել է նորը, իր ծրագիր կանոնադրությունը միանգամից, մենք տարելամիատ կքնարկենք Արևմտյան Հայաստանի բանում, բայց ես հիմիկվան ինձ առաջարկում եմ, ովքեր որ
հանդիսանում են տարբեր համայնքների ներկայացուցիչներ, ամեն մի համայնք ինքը սկսում է կազմավորել իր հայրենակցական միությունը, որպեսզի մենք իմանանք դերիմա ես հրավիրել էի Շուշի քաղաքապետի հույսուների, որ այսօր գոնե մենք կհամագործակցեինք, ինքն ասել էր, որ գալու է, երևի ինչ-որ բան խանգարել է իր գալուն, չեմ ուզում մեղադրանք ներկայացնել։ Ես պարզապես խնդրեմ ձեզ, ասենք Շուշիի հայրենակցականը մենք ունենք, դրա շուրջը ոգեր ուզում ենք առանց սկսեն միավորվել, բայց ես ասեմ, որ այդ կանադրությունը մի քիչ խիստ է, խստությունը ինչից է գալիս, հիմա բաժակաճառերում բոլորը հայրենասեր են և հայրենիքի հանդեպ հայրենատենչ են, այսպես ասեք, մենք տեղ մշակած է, ով է կոչվում հայրենակիցը, ով է կոչվելու հայրենատերը, ով է կոչվելու հայրենաշենը, սենց բաներ կա, ըստ այդ բաների մարդու իրատեղ իմանում է, ինքը որտեղ է, ու խնդիրը դրվելու է տոհմական բաներով միավորման մեջ, այսինքն ամեն մարդ ցանկալի է, որ ինքը ներկայացնի իր տոհմը, այսինքն մի մարդը ներկայացնում է մի ամբողջ իր տոհմը, ասում է իմ տոհմը ինձ ընտրել է, ես ես, այսինքն գրագ էլ լինի կարողանա կազմակերպել իր ասելիքը, և իհարկե համաձայն լինի կանոնադրական այդ բաներին, որ մենք կառավարության ենք ներկայացնում քննարկման, կհաստատվի այդ կանոնադրությունը և բոլորս կգործենք այդ կանոնադրությամբ, այսինքն այդ հայրենակցական միությունը կլինի Արևմտյան Հայաստանի կառավարության ներքո գործող հայրենակցական միություն, որի խնդիրը իհարկե մաքսիմալ խնդիրը դա մեր վերադարձի ապահովումն է Արցախի Հանրապետություն, մինիմալ խնդիրը մեր ժողովրդի այդ միասնականությունը պահպանելն է, իր ազգային կերպարի պահպանելն է, մեր ավանդությունների պահպանումն է, կարճ ասած թույլ չտանք, որպեսի որ ծրվում է մեր արդյունքը, գիտենք, որ մոտավորապես 30,000 արցախցի դուրս է եկել, իսկ տվյալ կա, չգիտեմ ինչքանով է, չգիտեմ, բայց հարգերիներս, մենք ես չեմ ասել, որ մեր ճանապարհը հեշտ է, չեմ ասել, որ ամեն ինչ պիտի կարգավորվի մեկ օրվան մեջ, բայց մենք մեզի ատպես, գորիսի պես, ընտանիքի պես մենք մեզի միավորենք, գտեսնակ, որ մեր ստեղից ուժը, որ պիտի տարածվի աշխարհի հայության մեջ և աշխարհի մեջ, համապատասխան բոլոր անցակոլուծությունները, որ կատարվեցին ձեր կողքի վրա, արդեն բոլորը պիտի ավելի պիտի հազդե, ավելի պիտի հազդե ամեն դեպ, բոլոր ադյալներում մեջ. Եվ անոնք, որ այսօր կան, որ մի քանի ներկայացուցիչներ ունիք, հիմա լիազորված են ձեր կողմեն կամ չէ, կամ անոնք կալ արցախցիներ, որ հիմա ձեր կփորձեն ամեն դեղ ցույց տալ Արցախը, Արցախի վիճակը, Արցախի վնասները, անոնք ավելի ուժեղ ես կա, որովհետև արդեն գիտեն, որ իրենց դիգունքը կա մի հասկ, դուք, որ գնդունիք իրենց գործողությունները, իրենց աշխատանքները, բայց դուք իրավունք ունիք դեղյակը լակ, դուք պետք է դեղյակը լակ, նորեն գսեմ միջազգային իրավունքներում, նայեցեք ես չեմ գիտեր, իմ կենսագրությունս գիտե կամ չեմ գիտեր, չեք գիտեր, սա ուրիշ բան է, եթե ես պետք է զենք բռնեմ հայրենիք ազատագրելու, ես խնդիր չունիմ, ընդհանրապես, բայց ժամանակն է հիմա, մեզի ոտքի տնելու, մեզի վերագայնելու, հետո մնացածն ալ կմտածենք։ Վերջին հարցը կարելի է, հարցը։ Պարոն Աբրանյան, իմ կողմից վերջին հարցը։ Ուրեմն կա բազմաթիվ անհատարություններ, մեր ժողովրդի վերաբերմունք, այսինքն մեր ժողովուրդ ասելով հասկանում է Արցախի ստեղահանվածներից, նույնիսկ այդ արտահայտությունը սխալա ձևակերպած, պետք ասենք Արցախից փախստականներ,
որովհետև տարբեր բնույթ են առաջադրում, տարբեր ուղղությունները արտահայտում են արտահայտությունները։ Հիմա մեզ ունենք խում շատ չէ, 3000 հոգի, բայց հարցի 200 հատ հարց կա, որ ապրելակերպի հետ կապված է, որոնք չեն կարողանում այստեղից այնտեղին ուղարկում, այնտեղից այնտեղին ուղարկում, ոչ մի կազմակերպչական, ոչ մի աշխատանք նորմալ չի ընթանում։ Հիմա որպես արցախցիներ, դուք նախկին են ոչափով, որ խոսացել ենք, դուք ասել եք, որ Արցախը նույնպես Արևմտյան Հայաստանի կատուս պատմական բաներից, որպես Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի նախագահ, կարող ենք ձեզ դիմել մեր իրավունքների համար նույնիսկ Հայաստանում պայքարել, որովհետև մարդիկ արդեն հիասթափվում են, մարդիկ մտածում են հենց ձմեռը անցնի դուրս գա, հայրենիքից ուզում են հեռանալ, բայց էլի ցավա, ամեն մեկս հեռանալով հայրենիքին հանում են տշնամուն առաջին հերթին։ Հիմա պայքարենք մեր իրավունքները պահպանվի, որ նորմալ ապրելակերպով մարդիկ կարողանան հույս ունենան, որ տուն կունենան։ Տան վարձերը 200-ից սկսում է մինչև 500,000 դրամ, բայց Հայաստանում չկա մենց աշխատատեղ, որ չգիտեմ կարողանան աշխատեն, թեկուզ 200,000 դրամ, չկա այդ բանը։ Հիմա բոլոր տեղերը անարդարությունը, Արցախում չգիտի, ում դիմի, մեր կառավարությանը դիմի, թե ՀՀ կառավարությանը, ում հարցնում ես, մեկը մյուսին մեղադրելով ու հարցի լուծում չկա վերջին։ Հիմա խնդրում եմ նույն պայքարը Արցախ, ոնց Եվրոդատարան պետք է պայքարեն, մեր իրավունքների համար նույն պայքարը տեղ ունենա նույնիսկ Հայաստանում։ Հասկանալի է։ Որպեսզի կարողանան մեր կառավարությանը հասկացնեն, որ Արցախ ցուդարտը հիմա դա չի, Արցախի պատմություն կորցրած եկած ընդհանրապես հետևից ավարտ։ Անորամար պետք է ձեր կողմեն, ձեր կողմը մի անձնաժողով մը կազմակերպի, որպեսի հավաքե այդ բոլոր պահանջները և ատանցնա ժողովը ներկայացնի այդ բոլոր պահանջները ստեղի կառավարության։ Ասենք թե մի քիչ կարգավորենք այդ վիճակը, կոնե մեր մեջ, մի քիչ կարգավորենք, որպեսի անոնք կալ և ստեղի բոլոր գրասենյակներուն ներկայացնենք մեր վիճակը։ Իրավ շատ լավ գիտեմ մեր վիճակը, որոշ ուզում եմ, ես մեծ եմ ասկացել, որ ուզում են ժողովրդին հիասթափեցնել, որ Արցախցիները կողմ են ասկացել։ Նայցեք, դատարաները շատ լավ գիտեն մեր վիճակը, այս մինչև որ ձևավորված ձևով չդիմես, մեր վիճակը լավ գիտեն, նույնիսկ, բայց մեր վիճակը գիտեն, և եթե ես դատարան չդիմեի, մարդ չկա, ասենք թե ձևավորված ձևով, պաշտոնական ձևով, ոչ մի բան, ոչ մի պաստատուտ, ոչ մի բան, ինչպես Արևմտյան Հայաստանի հայությունը դեղահանված և այլն ցեղասպանված, անոնք չկրցան իրենց իրավունքները անմիջապես պաշտպանելու։ Բայց դուք հիմա, մենք անցել ենք այդ ճանապարհով, մենք ասենք ձեզի, ձևավորենք, կազմակերպենք, ուշ դառնանք և ներկայացնենք մեր բոլոր խնդիրները ստեղի կառավարությամբ, ապապատասխան մարմիներում, ինչպես որ պետք է, և իմացե, մինչև որ թա չեն թիմելու, թադը չի պատասխանելու, խնդիրը օտիս չէ, ամեն ինչ, մենք գտնվում ենք մի աշխարհում, որ ադմինիստրատիվ աշխարհ է, ադբես է, անժամանակ, որ մենք ստեղծենք ադազնաժողովը, տիմում եմ ձեզ մեր պատգամավորները, որ ստեղծենք ամապատասխան անձնաժողով, որ սպահվենք այդ հարցով։ Դուք կալ իմացեք, անորամար, նայեցեք, մենք ինչ ասինք, առաջարկներն են մինական, ուրիշ բան չեն իմ ագույմա, ոչ մի բան չի որոշված, ասինք խոսեցանք հիմնադրամի մասին, որպեսի կիչմը կենտրոնացված, զորակարգավորված է այդ բարդակը, խոսեցանք ամապատասխան անձնաժողովի մասին, որպեսի ձեր վիճակը արդեն կենտրոնացված և ներկայացված է, ինչի մասին մենք խոսինք իսկապես վերակարգավորվել Արցախի հայության ամեն ինչով։
Ama badasxan aysorvan mer vicharkin. Այո։ Ինչ շատ սիրելի արցախցիներ, հարգարժան բարոնաշխարհ։ Ես երկար մտածեցի խոսեմ, թե չխոսեմ, բայց այն ամենայնիվ որոշեցի խոսել։ Մենք բոլորս շատ լավ հասկանում ենք, մեր այս իրավիճակը եկել է մեր այս դավաճան իշխանություններից։ Եթե ես այն ամենը ինչ խոսվեց, ես ընդունում եմ եւ գնահատում եմ, որ ճիշտ է դա։ Սակայն մինչև մենք 1-2 քայլ անենք, այս իշխանությունները 10-12 քայլ են անում եւ անգամ Հայաստանի գոյությունն է այսօր վտանգված։ Մենք պետք է այս իշխանությունների դեմ որևիցե կամ իրավական ձևով դատի տանք այս իշխանություններին, արցախցիների անունից անգամ։ Հայաստանն էլ կմիանա, ես չեմ կասկածում, որ չի միանա։ Այն բոլոր ուժերը, որոնք կանգնած են Արցախի կողքին, նրանք ևս կմիանան։ Միգուցե այդպիսի մի քայլ անեն, դատի տանք այս իշխանություններին, որ մեզ հասցրեցին այս իրավիճակին։ Այսօր մենք տեսնում ենք քայլ առ քայլ տանում է Հայաստանը կործանման։ Եթե մենք դուրս մնանք միայն այս խնդիրներով զբաղվենք, ես կարծում եմ, որ մենք չենք հասցնելու։ Դառնալու է Արևմտյան Հայաստան, այս Հայաստանն էլ կդատարկվի, արցախցիներն էլ կգնան։ Եկեք մտածենք ճանապարհ այս իշխանությունների դեմ, ինչպես պայքարենք։ Հայաստանում էլ կան առողջ ուժեր, Արցախը եթե միանա այդ ուժերին, մենք կկարողանանք սրանց հարցերը լուծել։ Ես խնդրում եմ այս ուղղությամբ մտածենք, Հայաստանը կործանվում է։ Շնորհակալ եմ, բայց պետք է հաշվարնեք մեկ բան, հարգելիներս, չեն գնար թիմել ոևէ ուժերը, որ գսիք, որ մեզի տիկոն կայնեն, նուն ժամանակ իրենց դեմը թակ բանանք։ Այստեղ գա դիվանագիտական լեզու, որ մենք խոսինք թակ բանալու մեր իրավունքները, պետք է մտածենք, ինչպես որոսիք մտածենք, պետք է խոսինք, բայց նուն ժամանակ մենք կփորձենք ուրիշ ձևով չեն լուծում մկրնել, իմագույմա, ամեն բան ժամանակի վրա է։ Եթե ուզում եք ամիջապես ոևէ իշխանության դեմ թատվանալ, կնշանակե, որ այս չեք թիմելու իրենց արդեն թատ կպանաս և վերջ։ Եվ կսպասես, որ թադը պատասխան է։ Ամեն ինչ ընդունված է, բայց ամեն բան իրեն էրթը, իրեն դեղը, իրեն էրթով բան դեղ ունի։ Մենք սկսինք մեզի կազմակերպել, մենք սկսինք մեր պահանջները ներկայացնել, այդ պատասխաներու դիմաց կամ ոչ պատասխաներու դիմաց, մենք անժամանակ, ինչպես որոշեցինք, կմտածենք ինչ ունենք, ինչպես պիտի շարունակենք։ Ներողություն, չէ որ նրանք արդեն բոլորս գիտեն, գնում են դեպի ընտրություններ, գարնանը նրանք ուզում են ընտրություններ անել, այսինքն նորից օգտագործելով իրենց բոլոր ռեսուրսները, իրենց կարողությունները, իրենց իշխանությունը, նրանք նորից կգան 5 տարով, 4 տարով իշխանության, եւ դա հաստատ Հայաստանի կործանում է։ Մենք պետք է այդ մասին ենք ասում։ Բայց նշեցինք, ձեր հարցը մեր մոտ նշեցինք, մենք ոչ մի դակ կմտածենք, մենք կքննարկենք ադամ։ Ես ինքս ծնունդով Արցախ եմ եղել, Ուտիկ Նահանգի Գարդման աշխարհից եմ, Շամխորի շրջանի Բարսում գյուղից եմ, իմ նախնիները եւս այդ կոտորածների ուրեմն արդյունքում մենք տեղափոխվեցինք Հայաստան։ Ես հիշում եմ իմ տատիկիս, որ ասեմ կոպեկներով կին էր, որ ասում էր, թուրքերը ինչքան հայեր կոտորեցին, ասում եմ, ինչպես կոտորեցին, նանի, ասում է, դե ձիերը նստած գալիս էին, կոտորում մեր ունեցվածքը տանում։ Այսինքն ամբողջ Ադրբեջանը, բոլորս գիտենք, որ կազմված է հայկական հողերի, լեզգիների, թալիշների հողերի վրա, բոլորս դա շատ լավ գիտենք։ Ուզում եմ ասել, իմ ցավ, ձեր ցավը նաև իմ ցավն է, ես եւս Արցախ աշխարհի ծնունդ եմ։ Շնորհակալ եմ։ Մենք գնանք ապոպեր։
նախագահի առաջարկից բխող հա, սենց մի բան, ուրեմն ասեցինք, որ եթե համաձայն ենք, եկեք ձևավորենք հա, մեր հանձնաժողովը, հարցերը մենք ունենք online edge-ը, որ այնտեղ քննարկումներ ենք անում, գրում ենք բան, սենց հա, բայց երբեմն մեր առաջարկները կարելի է գալ այսպես հավաքվել, մի հատ քննարկել ու առաջարկները այսպիսի գործընթացային բանի հասցնենք, որ կատարենք ստորագրահավաքներ, օրինակ ինչ որ առաջարկ, որ գումարային տեսքով է, թե ինչա կառավարության ինչ որ առաջարկ ունենք, որ մեր արցախցիներիս համար լավ կլինի, դիմումի տեսքով մենք դիմում պատրաստենք, ստորագրահավաքը անենք, մարդիկ եկեք ստորագրենք, քանակը շատանա ու այդ ստորագրահավաքով դիմումը ներկայացնենք Արևելյան Հայաստանի Հանրապետության կառավարությանը, որպեսզի հարցը լուծվի։ Այսպես եմ ունեմ, շնորհակալություն։ Հարցը Արդեն ինչքան ժամ ճիշտ է, մի մասը նոր է եկել, բայց հին եկածներից եմ ասում։ Քանի անգամ է մեր Շուշիի հանրակցական միության էջում հայտարարությունը գրում են, պարոն Աբրամյանը ամեն ապրիլի 24-ին գալիս է, մեզ միջոցառում է կազմակերպում ծիծեռնակաբերդում կամ որևէ տեղ ինչ-որ միջոցառում լինում է, հայտարարությունը գրում են, խնդրում են, սկսում զանգ-զանգանել, մեկը մյուսին չեն գալիս, դեպուզ եվ որ են հայտարարությունները զորական հավակում են կամ հարապարակում, շուշեցիները հավակում են, գալիս ենք ամեն ինչ շատ շատ չկա, կամ երկու հոգի, կամ էլ խնդրում ենք, մարդիկ հասկանում ենք, որ աշխատում է, խնդրում ենք էլ մի ժամանակ գտնենք, ասեք, որ հայտարարությունը կա երևի մի վաժնի գործը, մենակ օգնություններ տղ կարելի է հյուրանցիպել, բայց միայն Քամելաշոտին առաջարկեցին, ասեմ Աշոտ, մեր մենք էլ մի բան վերցնենք, տնենք հրապարակում, ասենք եկեք օգնություն ենք տալիս, ուզում եմ ինչ ասեմ, սա մեր բոլորի ցավնա մի քիչ խորը և սրտանց վերաբերվինք այդ հարցերին։ Նստում ենք մինչև կես գիշեր ժամը մեկ երկուսը, հաճում տես ինչ են ասել, ես համար չեն ստի, ես իր ես մեկին էլ զանգի, բայց կարելի է չէ ժամանակ գտնել, դու ինչ գործի ժամա, երկու երեք ժամով, բայց Facebook-ում ոչ մի բան գերում չկրի, ոչ մի Facebook-ում կգերի, լոքնեք գմանա։ Հեշ գրում, մեր էջումը ամեն ձևի հայտարություն։ Բայց ես ինչ գոտիք ваше էջը։ Ոսերը կոտրալ են սայտը, նորը վերակաղնալ են, կարող մանք են բարձտարում են։ Այնակցական միության եկրում առաջի որանից եմ որ եմ որ եմ որ եմ որ եմ որ ավելի մեզի կազմակերպենք, ամեն ինչ արդեն ըսվել է այսօր առաջին փուլի համար, առաջարկները եղել են, բոլոր ձեր առաջարկները գրանցված են մեր մոտ, և մենք այդպես երկանք Արցախի հայություն ողջ պիտի մնա։
շարգարություն։